Բարև ձեզ։ Ներողություն, ճանապարհային ոստիկանության հեռախոսի համարը կարող եք տալ։ Ինչ որտեղ իրավախ խախտում են ֆիքսել, մեքենաները կանգնած են սխալ ձևով, չեն թողում ուժ խոչընդոտում են այլ մեքենաների երթևեկությանը։ Ուզեմ զանգեմ հայտնել։ 177 համարը ուղղակի չի պատասխանում։ Հալաբյան 34 շենքի դիմացում։ 34 շենքի դիմացում։ Այո։ Սահմանված կարգի խախտման են կայանված մեքենաները երկու շարքով, փողոցի երկայնքին ուղղահայաց որոշ դեպքերում, երկրորդ շարքում են կանգնած եւ այլն։ Ընդ որում խոսքը բազմաթիվ մեքենաների մասին է, էլի մի հատ երկու հատ չի։ Ահա։ Գիտեմ, գիտեմ։ Այո։ Ահա։ Եղավ իմ համար իրենց փոխանցելեք։ Եղավ։ Շնորհակալություն, բարի ծառայություն ձեզ։ Պետավտոտեսչությունը, ասա կմոտենավ ինձ պատասխանցին, 102 Երևանի վարչության հեռախոսահամարով։ Անջատենք, սպասենք ինձ։ Ուրեմն սրանց 15 րոպե առաջ զանգել էի ոստիկանություն, հայտնել էի, որ Հալաբյան փողոցի վրա 34 շենքի դիմաց մեքենաների կուտակումը խոչընդոտում են երթևեկությանը, օրենքի խախտման են կանգնած, հիմա նորից զանգենք 102, պարզենք, թե որտեղ են մեզ խոստացված ճեվո տեսուչները։ Ներողություն, չգիտեմ ձեր հետ էի խոսում թե չէ, մոտ 15 րոպե առաջ զանգել էի, ասել էի, որ Հալաբյան փողոցի վրա մեքենաներ են, մեքենաների կուտակում է, խանգարում են երթևեկության։ Հա, բայց արդեն 15 րոպե չկան։ Լավ։ Չգիտեմ լսվեց թե չէ, ասեց հիմա մոտենում են, ընկեր ջան։ Լավ, սպասենք։ Անցավ ևս 15 րոպե, այսինքն գումարային կես ժամ իմ ահազանգը թողելուց հետո, իսկ ճանապարհային ոստիկանության տեսուչները դեռ չկան, նորից զանգահարենք 102։ Ալո։ Ներեցեք, ես արդեն մոտ կես ժամ առաջ է, որ ահազանգ էի տվել, ուրեմն մեքենաների կուտակման մասին։ Ինչպես? Չէ, դեռ չեն մոտեցել, արդեն համարյա կես ժամ է։ Դուք ճանապարհային ոստիկանության հաղորդումը փոխանցել եք։ Բայց ինչու չկան, որտեղ արդեն ասում եմ։ Ահա։ Այո։ Եղբայր, հեսա մոտենում են, հեռվից են գալի, ոնց որ մեզ մահված էին դիչում մթարով, հա ներշացնում են մոտենում։ Բայց դես կարծում եմ շատ մեքենաներ կան ճեվոյի հերթապահության մեջ, արդեն կես ժամա։ Շատ մեքենաներ կան, քաղաքում մեկ սպրված են, բայց շատ մեքենաներ ամեն տեղ տարածած են։ Հիմա դեռ ամենամոտ էկիպաժը ես արվում եք, ասին որ կապով կապնվեցին, պարզեցին։ Եղավ, լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն ձանձրալուց։ Ստեսյուն, բարի ծառայություն։ Ուֆ, ով դժվար է Հայաստանում իրավախ խախտումների հետ պայքարել եմ։ Ահա եւ սպասված ճյուղը տեսուչը 1359 կողային համարով։
Ազանգիցս 34 րոպե հետո եկավ։ Հոգովանցավ թե։ Չէ, կարծես թե չանցավ, կարծես թե կանգնեց ու պարզի իրոք թե ինչ է ունեցել։ Sundum. Հաճում եք չէր իրտեղից նարդ թե ինչ հատեղ ունենում, հատ, ճվոտ ես չի կանգնած այս ամբողջ կանգնած մեկինաների Շարասյան վերևում։ Ճանապարհն էլ կարդանք մեքենաների համար ներա 777/45 կանգնած երկրորդ շանքում 22 ու 785 կանգնած ուղահայաց 10 ND 010 11 LL 999 99 DL 999 TT 00040 ներողություն 32 OL 532 83 VD 333 Ստեղ արդեն հաշվել էլ չի գնի։ Հա, բայց ամնա հետա պիտքի դենա, որ ճիվոտ ես չի չկա։ Թարային իրավիճակ, ոչ է նա։ Ոնց կրվեց ստեղ։ Կանտարվով արդակում փորձով արդյուն չես կարվում կշես։ Արձանագրենք այն փաստը, որ ճոտ ես չի մեկինան արդեն չկար։ Մեքենաները կանգնած են։ Իսկ ճոտ տես չի չկա։ Զանգենք 102։ Փորձենք պարզել թե ինչու տեսուչը գնաց։ Ներողություն, ես 40 րոպե առաջ զանգահարել էի, առայն որ Հալաբյան փողոցի վրա մեքենաների կուտակում է եւ երթևեկությանը խանգարում են մեքենաները կանգնած, որ ճանապարհային ոստիկանության տեսուչը եկավ, ճանապարհային ոստիկանության մեքենան եկավ, եթե չեմ սխալվում 13:59 կողային համարով։ Ուրեմն կանգնեց մի պահ ու գնաց։ Թողեց գնաց։ Մեկրոպե սպասի։ Ես կես ժամից ավել սպասում էի, որ պիտի տեսուչները գան, այդ մարդկանց չգիտեմ տուգանեն, ստիպեն, որ մեքենաները իրեն կտեղից հանեն։ Տեսուչները եկան, մի պահ կանգնեցին, չգիտեմ ինչ պարզեցին, հարցրեցին կամ չպարզեցին, չհարցրեցին, թողեցին գնացին։ Դա լրիվ անընդունելի բան է։ Ընդ որում, այդտեղ ուրեմն հանրապետական կուսակցության գրասենյակն է, ամեն օր նույն վիճակն է։ Ամեն օր այդտեղ վթարային իրավիճակներ են, ամեն օր խախտումներով կանգնած են։ Ես զանգում եմ ոստիկանություն այսօր, արդեն 40 րոպե սպասում եմ, արդյունք չեք տալիս։ Մեքենաները այդտեղ ոչ խախտում կանգնած են, նենց կանգնած են։ Ես ձեզ խնդրում եմ, ես չէ, ես պահանջում եմ միջոցներ ձեռնարկեք, որ այդտեղ այդպես մեքենաները չկանգնեն։ Ինձ մեկա թե դա որ կուսակցությունն է, ինձ մեկա թե այդ մարդիկ ինչ են ներկայացնում այդտեղ։ Իրենք չպիտի օրենքի խախտում կանգնեն։ Եվ բացատրեք դա,
ճանապարհային ոստիկանին, որը եկավ ու գնաց։ Կողային համարն էլ նկարած ունեմ, վիդեոյի վրա էլ ամեն ինչը նկարած կա։ Ես անհամբեր սպասում եմ, որ գան կազմեն, որովհետև ես արդեն վիդեոյի վրա նկարեցի, ոնց է ճեվոտես չգալիս, կանգնում, նայում ու գնում։ Իսկ այդ մեքենաները այդ խախտում կանգնած են։ Տենց չի կարելի աշխատել։ Բարի ծառայություն ձեզ, ես սպասում եմ։ Արդեն 40 րոպե իմ կյանքից ես պայքարում եմ ուրեմն հանրապետական կուսակցության աջապնյակի տարածքային գրասենյակի առջև կուտակված մեքենաների դեմ, այսինքն այդ իրավախախտման դեմ, մեքենաները կանգնած են օրենքի խախտման Հալաբյան փողոցի մոտարապես 34 շենքի դիմաց։ Սպասենք տեսուչներին, նորից երկրորդ անգամ եկող գալիք հույսով եմ տեսուչներին։ Արդեն ու մի ժամ է, ինչ ես փորձում եմ հասնել նրան, որ ոստիկանությունը զբաղվի Հալաբյան փողոցի վրա կանգնած օրենքի խախտման կանգնած մեքենաներով, հանրապետական կուսակցության աջապնյակի տարածքային գրասենյակի առջև։ Եվս մի անգամ զանգի ոստիկանությունը։ Ներողություն, ես ձեր հետ երևի խոսում, սրանից մոտ 20 րոպե առաջ Հալաբյան փողոցի վրա կայանված մեքենաների վերաբերյալ։ Այո։ Ինձ ասցին, որ ճվո տեսուչները նորից կմոտենան, բայց արդեն 20 րոպե ինչ իրենք չկան։ Ախր ես առաջին անգամ զանգեցի սրանց, ուղիղ 1 ժամ առաջ։ Ես չեմ հասկանում, ոստիկանությունը մի ժամում սխալ կայանված մի քանի մեքենա չի կարողանում։ Մոտեցել են, տեսել են, թողել գնացել են։ Ինչպե՞ս։ Մոտեցել են, տեսել են, ես չգիտեմ, տեսան, որ դա հանրապետականի գրասենյակներ, թե տեսան, որ դա ինչ էր, բայց իրանք տեսան եւ ուշադրություն չդարձրեցին այդ իրավախախտման վրա, թողեցին գնացին։ Ես նորից զանգեցի։ Իրանք որ մոտեցել են, թե չեն կարգավորել։ Ոչ, չեն կարգավորել։ Իրանք մոտեցան։ Մեքենաները նույն ձևի կանգնած են։ Մեքենաները ճիշտ նույն ձևի կանգնած են։ Ես այդ ամեն ինչը վիդեո նկարած ունեմ, եթե ուզում եք, ձեզ կներկայացնեմ։ Շատ բարի, հիմա մենք մի հատ նորից կկարծենք, բարձրաբանենք, թե ինչա կատարվում։ Ես հավատացած եմ, որ դա ոչ թե ձեր սխալն է, այլ ճանապարհային ոստիկանության տեսուչների սխալն է։ Խնդրում եմ կապնվեք իրենց։ Եթե ձեզ դա կօգնի, կարող եմ ասել 1359 կողային համարով մեքենաներ։ 1359 կողայինը։ Այո։ Եղավ, շատ բարի, շնորհակալություն։ Եղավ, շնորհակալություն։ Ուֆ։ Գնամ տուն մի քիչ ժամից գամ տենամ։ Հանել են այդ մեքենաներին, թե չեն հանել։ Առաջպես։ Ահա վերջը նորից եկավ 1359 կողային համարով մեքենան ու ի վերջո հանեց հանրապետականի գրասենյակի մոտից օրենքի խախտման կայանված մեքենաներին ու հիմնականում հանեց փողոցի մակրեց զանգից 1.5 ժամ հետո։